Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում արձագանք հեռուստաընկերությունն է և մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախագահ Թինի Քոքսը Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեին կոչ արել փաստահավաք առաքելություն ուղարկել գնահատելու իրավիճակը Լեռնային Ղարաբաղում, որում հայտնվել են այնտեղ բնակվող հայերը, Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքը արգելափակելու հետևանքով։ Թինի Քոքսը կոչ արել Հայաստանի և Ադրբեջանի որպես Եվրոպայի խորհրդի անդամ երկրներ վերջապես կատարել իրենց փոխադարձ պարտավորությունները, որոնք ստանձնել են 1991 թվականի, որպեսզի նվազեցնեն լարվածությունը և վերականգնեն խաղաղությունը, հավելել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախագահ Թինի Քոքսը։ Եկեղեցիների համաշխարհային խորհուրդը կոչ արել Ադրբեջանին անհապաղ վերացնել Լեռնային Ղարաբաղի շրջափակումը, քանի որ ավելի քան 120 000 մարդ, այդ թվում 30 000 երեխա, տառապում են հումանիտար ճգնաժամից։ Քանի որ հումանիտար ճգնաժամը Արցախում հասնում է ողբերգական մակարդակի, եկեղեցիների համաշխարհային խորհուրդը կրկնում է իր հայտարարությունները և դիրքորոշումները միջազգային հանրության կողմից հրատապ և անհապաղ գործողությունների անհրաժեշտության վերաբերյալ, ասված է հայտարարության մեջ։ Հայտարարությունում նշված է, որ Լաչինի միջանցքը Հայաստանին կապող միակ ճանապարհը արգելափակված է ավելի քան 7 ամիս, առաջացնելով հումանիտար արտակարգ իրավիճակ և մեծ վտանգի տակ է դրել 120 000 մարդու, այդ թվում երեխաների կյանքը։ Եկեղեցիների համաշխարհային խորհուրդը կոչ է անում Ադրբեջանին և ներգրավված այլ ուժերին անհապաղ վերացնել շրջափակումը և վերաբացել Լաչինի միջանցքը երաշխավորելու միջանցքով խաղաղ բնակիչների և ապրանքների երկկողմանի ազատ և անվտանգ անցու դարձը։ Նյու Յորք Մետրոպոլիտեն շրջանի արձագանք հեռուստաընկերությունը նոր վեբսայթ ունի։ Հաճախելով arzagangtv.com կայքը կարող եք տեսնել մեր հաղորդումները աշխարհի տարբեր անկյուններից, լինի դա բջջային հեռախոսով թե համակարգիչով։ Կարող եք դիտել մեր հաղորդումները, ստանալ տարբեր տեղեկություններ և նորություններ։ Միևնույն ժամանակ կարող եք տեղադրել ձեր գովազդը կամ կլիպի տեսքով կամ ուղակի բիզնես քարտը։ Քանզի ամեն շաբաթ հաղորդումները ուղարկվում են հազարավոր մարդկանց։ Արձագանքի հաղորդումները կարելի է փնտրել նաև YouTube-ով, Facebook-ով, Instagram-ով։ Արձագանքը աշխատում է ձեզ համար։ Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերը անդրադարձել է Արցախում ստեղծված իրավիճակին, նշելով, որ սննդի բացակայությունը և դեղորայքի պակասը Լեռնային Ղարաբաղում չափազանց տագնապալի են։ Լաչինի միջանցքը վճռորոշ նշանակություն ունի Արցախի ժողովրդին կենսական անհրաժեշտ ապրանքներ մատակարարելու համար։ Նա նշել է, որ միանում է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի միջանցքով առևտրային և մարդասիրական բեռների ազատ տեղաշարժը ապահովելու կոչին։ Արձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ ԱՄՆ երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը հայկական երաժշտությամբ երկու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով և ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել արձագանք հեռուստաընկերություն։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։
Germaniei Bundestagi Artakin Haraberutyunneri Hanznajoghovi Nakhaga Mikhail Rotha Aderbejdjani megadrele Lernayin Karabaghum etnik zatum irakanatsnelu mech. Aderbejdjane argelapakum e martasirakan oknutyunne depi Lernayin Karabagh. Da michazgayin iravunki khaghtum e. Nuynisk ete Lernayin Karabaghe Aderbejdjanin e patkanum, da chi artarasnum etnik zatumnere. Եվրոպական միությունը և Միացյալ Նահանգները պետք է հանդես գան հստակ դիրքորոշմամբ, հավելել է Գերմանիայի Բունդեսթագի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Միխայել Ռոթը։ Հարգելի բարեկամներ, սիրով տեղեկացնում ենք ձեզ, որ Նյու Յորքի Քուինս շրջանի մեր հաղորդումները ցուցադրվում են ամեն կիրակի ժամը 3-ին և ամեն երկուշաբթի 3-ին ժամը 9-ին ալիք 34-ի վրա։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հավանական է համարել 2023 թվականի վերջին Բաքվի և Երևանի միջև խաղաղ պայմանագրի ստորագրումը։ Ըստ Ալիևի, եթե հայկական կողմից կառուցողական մոտեցում լինի և ամենակարևորը, եթե Հայաստանը և հայությունը ամբողջովին հրաժարվեն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը վիճարկելու բարբաճներից, այսինքն Լեռնային Ղարաբաղը և Հայաստանի Հանրապետությունում գտնվող բոլոր անկլավները միջազգայնորեն վավերացվեն, որպես Ադրբեջանի մաս, ապա շատ շուտով, գուցե նույնիսկ մինչև տարեվերջ, կարող է խաղաղ լուծում գտնվել, հայտարել է Ալիևը Եվրոնյուզի հարցազրույցում։ AM Video Photo ընկերությունը, որն ունի 25 տարվա փորձառություն, նկարհանում է հարսանյաց ծննդյան մկրտության և այլ տոնակատարություններ։ Video և Photo Վերջին երկու տարում AM Video Photo-ն համարվել է Միացյալ Նահանգների լավագույններից։ Այցելելով մեր նոր կայքը կարող եք ծանոթանալ աշխատանքներին նկարահանված սինեմատոգրաֆի ոճով, գործածված դրոններ և այլ տեսակի հնարքներ։ Այցելեք www.amvideophoto.com կայքը և օգտվեք մասնավոր զեղչերից։ Հայաստանցի մի քանի տասնյակ գիտնականներ և հետազոտողներ Արցախում տիրող իրավիճակի վերաբերյալ հանդես են եկել համատեղ հայտարությամբ Հայաստանի Հանրապետության կառավարության ու Նիկոլ Փաշինյանի ներկայացնելով մի շարք պահանջներ։ Առաջինը. Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է հանձնարարել իր վերադրված հիմնական պարտավորությունը՝ ցույց տալ և ուղղորդել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին և Սփյուռքի հայությանը, ինչպես իրենց ամենօրյա քայլերով նպաստեն ներկայիս օրհասական վիճակից դուրս գալու։ Երկրորդը. Դիմել բոլոր միջազգային կառույցներին, ներգրավել մասնագետների և այլ կարող ուժերի Հայաստանից և Սփյուռքից Արցախ տանող Բերձորի միակ ճանապարհը անհապաղ ապաշրջապակելու համար։ Միավորել ջանքերը Ադրբեջանի կողմից բոլոր ռազմագերիների և այլ կալանավորված անձանց անհապաղ և անվերապահ ազատմանը։ Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է ներկայացնում իր բազմապիսի ծառայությունները, պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող եք գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքին կից գործող AM Video Photo Studio-ն նկարահանում է հարսանյաց ծննդյան մկրտության և այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո, պատրաստում եք գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ և ձեր հարազատներին, այնպես որ հիշեք, արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ, իսկ այցելելով www.amvideophoto.com կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը։ Ամբողջական հաղորդումը կարող եք դիտել www.arzagangtv.com կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։